Իմ Հիսուս Քրիստոս։ Եթե մեկը կա, դա իմ Հիսուսն է։ Կասեի անխոս իմ կյանքի հույսն է։ Նա իմ տուն ու տեղ, իմ կյանքի լույսն է։ Սիրում եմ նրան, ու միշտ կսիրեմ, եւ իմ պատգամս անխոս կպահեմ։ Չէ որ նա է աշխարհի տերը, չէ որ նա տվեց բերկրանքն ու սերը, չէ որ նա ստեղծեց Ադամ Եվային, մարդկանց թե հարուստ եւ թե շարքային։ Փոխվեք դուք մարդիկ, հավատքի դարձեք, հավատք ու սեր ձեր մեջ կառուցեք։